Arra szeretek, hogy rövid, hogy hát egy sérre. Valaki pályán ne rekáni, hogy sem tudom velem tehát rend, hát lenni is. Ide kánom szúrt el lenni, kísérő annyi zsámanak, mert oreve dapcsúni. Iszka szádránkneri porcelen dimmel mártik, így for. Kánten, így for, bent, nekünk egy mártik uhortvat. Hosszum en, bet, siánszom, hogy sem van. Ezt kimnakalni, ezt kocsai, nincs, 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 ez az. Ոչ մի բան։ Ինչ եք ուզում թողեք թող աշխատեն մարդիկ, խեք խանգարում։ Որևէ կոնկրետ ոչ մի բան։ Իսկ ընդհանուր պայքարը ոնց կամփոփեք էլի 3 թվականներով։ Նայեք նպատակը, որի համար մենք եկել ենք, սա ոչ թե կազմակերպված միտինգը, ոչ թե կազմակերպված ինչ որ մեծ բողոքի ակցիա, սա տեղային բողոքի ակցիա։ Անժամկետ, որի հիմնական նպատակը մարդկանց ուշադրությունը գրավելը, մարդկանց իրազեկելը, մարդկանց այդ հողի վրա կանգնած խոսելն է, եւ այդ նպատակին ինքը ծառայում է։ Գալիս են շատ-շատ մարդիկ, ես այնքան մարդու հետ եմ ես մեկու համարյա 2 օրվա մեջ խոսել, որ ու շատ-շատ մարդկանց ուզող հարցերի պատասխանել եմ։ Շատ դեպքերում լինում է, որ մարդիկ տեղեկացված չեն ամբողջական ինչ է կատարվում։ Իսկ երբ փաստարկներով խոսում ես, լսում ես մարդկանց փաստարկները, շատ շատ նորություններ նաև մենք ենք իմանում, ես եմ իմանում։ Ու դա բավականին իրավիճակը փոխում, այսինքն այստեղ ոչ թե գալիս են բացառապես ընդդիմության կողմնակիցներ, այո, տեսնում եք, որ ընդդիմադիր գրեթե բոլոր գործիչները գալիս են, ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիներ գալիս են, բայց այստեղ գալիս են մարդիկ, որոնք դժգոհ են իշխանություններից, բայց չեն հասկանում, ինչ պետք է անել, որովհետև երկար տարիների, արդեն 2-3 տարվա սուտը և մանիպուլացիան, որը մատուցվել է ժողովրդին, իր արդյունքը որոշակի առումով, վատ առումով տվել է, և մարդիկ մոլորված են, այդ մարդկանց հետ, որ խոսում ես, բացատրում ես, հասկանում են և հասկանում են ինչի համար է մեր պայքարը, մեր պայքարը հանուն մեր մեծ հայրենիքի, հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն հայ ժողովրդի, որևէ ուրիշ միտք, որևէ ուրիշ նպատակ մեր պայքարը չի հետապնդում։ Մենք ասում ենք, որ այս իշխանությունները իրենց ամենօրյա գործունեությամբ, հետևողական գործունեությամբ վերել հասցրել են մի իրավիճակի, որ ունենք Արցախի մոտ 75%-ի կորուստ, ունենք հազարավոր զոհեր, ունենք Հայաստանի ինքնիշխան տարածքում արդեն 1 տարուց ավել ադրբեջանական զինուժի ներկայություն, և որևէ բան չի փոխվում։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ պարտվողական, զիջողական քաղաքականությունը, այս իշխանությունները տանում են մինչև վերջ, և Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում դա եղել այն վերջնակետը, որը ինձ ստիպել է դուրս գալ փողոց։ Ինձ ստիպել է դուրս գալ փողոց և դիմել այս ակցիային։ Ես չեմ կարող հանգիստ լինել այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբյունից հայտարարում է, որ այո, կարող ենք կանխել պատերազմը, կարող ենք կանգնեցնել պատերազմը ավելի վաղ, բայց ունենալու ենք նույն արդյունքը բացառությամբ այն զոհերի։ Ես իրոք չեմ հասկանում, ոնց կարելի է նման բան ասել, ոնց կարելի է։ Իդեպ եկել են ստեղ 30-ից ավել զոհված հերոսների կամ անհետ կորածների ծնողներ, այն մարդիկ, որոնց դուք տեսել եք, լրատվամիջոցները տեսել են, մարդիկ տեսնում են, գալիս են ու ասում են, մենք ձեզ քննադատել ենք, որովհետև երբ դուք սկսել էիք բողոքի ակցիաները պատերազմից հետո, իշխանությունները մեզ ասում էին, որ այ եթե իրենք բողոքի ակցիա չանեն, ձեր երեխաներին կգտնենք։ Գալիս են զոհվածի ծնողներ, որոնք ասում են, մենք չունենք ավելի մեծ բան կորցնելու, բայց մեր երեխան իր կյանքը, իր ամենաթանկը տվել է այս երկրին, ու հիմա մեկ գրչի հարվածով հանձնում են
մեր հայրենիքը թշնամուն, ընդ որում ասելով, որ կարող էր այս ամենը լինել, եկել է մի մարդ, որ ասում է, ես կարծում եմ, որ դա նպատակային գործողություն էր, իսկ սկզբանե գիտեին, որ պետք է հանձնեին, ուղղակի իրենց իշխանությունը պահպանելու համար մեր երեխեքին տարան զոհեցին։ Համալեցյան, կներեք, էլի ինքը որ ասում է, ես կարող էի պատերազմը կանխել, իհարկե կունենայինք նույն վիճակը, բայց առանց զոհերի։ Այս հայտարարությունը հիմք է, որպեսզի իրավապահները կամ էլ ուժային կառույցները, այսպես ասած, զբաղվեն Նիկոլ Փաշինյանով կամ գույթը հարցաքննության կանչեն։ Միանշանակ դա հիմք է, դա լրջագույն հայտարարություն է հանցագործության մասին, ինքնը խոստովանական ցուցմունք է, հավատացեք, ավելի մեր հայտարարությունների համար, որոնք չեն վերաբերվում երկրի ընթացքի, երկրի անվտանգությանը, մարդկանց կյանքերին, մարդկանց տանում են և ձերբակալում են և դատում են։ Իհարկե հիմք է ու դրա հետ կապված պետք է լուրջ հետաքննություն իրականացվի։ Շնորհակալություն, ես տեղ եմ 24 ժամը խոսանցան։ Մոսկվայցելությունից առաջ Հայաստանում ժամանում Ֆրանսիայի համանախագահը, այնուհետև Ամերիկայի համանախագահը եւ հանդիպում են Հայաստանի պաշտոնյաների հետ։ Ինչպես գնահատեք այդ այցերը, ինչու են այցելում ձեզ Մոսկվա հանդիպումից առաջ։ Եկեք որևէ ուշակություն չանենք, սպասենք զարգացումներին, սպասենք տեղեկատվության, նոր խոսենք, որտեվ ես չեմ կարող ենթադրություններով խոսել։ Եկեք սպասենք փաստերի և հասկանանք։ Այսօրվա Մոսկվա այցելությունը ես երեկել եմ ասել, չեմ կարծում, որ ինչ-որ լուրջ փաստաթուղթ է ստորագրվելու Արցախի հետ կապված, այո, լինելու է փաստաթուղթ հայ-ռուսական երկկողմ հարաբերությունների վերաբերող, բայց ինչ վերաբերում է Արցախին, Հայաստանին, հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերություններին, կարծում եմ ես այցի ընթացքում որևէ հարց չի քննարկվելու։ Ես խնդրում եմ ևս մեկ անգամ մեր հայրենակիցներին գալ ազատության հրապարակ, գալ, լինել այստեղ, խոսել, լսել մեզ, իրենց կարծիքը ասել ու վստահ լինել, որ մենք չենք հանձնվելու ու անպայման անելու ենք ամեն ինչ, որ մեր հայրենիքը, մեր երկիրը լինի անվտանգ։ Եկեք վերջին հարցը, պարոն Վանեցյան, դուք երեկ էլ նշեցիք, որ խորհրդարանում այլևս ոչինչ չունեք անելու, որովհետև պայքարը դրսում պիտի լինի։ Խոսել եք արդյոք Հայաստան Դաշինքի հետ, նրանք ևս պատրաստվում են գալ այստեղ։ Հայաստան խմբակցության պատգամավորները բոլորը, դուք տեսել եք, որ ես արդեն 2 օր է մշտապես այստեղ են գտնվում, գալիս են, գնում են։ Պատրաստվում նրանք ևս խորհրդարանից դուրս գալ։ Նրանք էլ են պատրաստվում բողոքի ակցիաների, մենք ասել ենք, որ այս բողոքի ակցիաները լինելու են ցանցային, լինելու են ապակենտրոն և ի վերջո ինչ-որ մի փուլում անպայման մեր բոլորիս ուժերը համատեղվելու են, տեսեք, այսօր ազատության հրապարակում մենք ստեղ նստածույց ենք անում, մեր երիտասարդները դիմել են ծայրը քայլի հացաբուլ են անում, այն կողմը Սև Հովհաս ժողովրդի տղաներն են նստածույց անում, այսօր գիտեմ, որ 51-65 շարժումը Կարին Տոնյանը և իրենց թիմն է գալու այստեղ Մամուլի ասուլիստա և Ազնի բողոքի ակցիաների։ Հենց դա է, որ պետք է բոլորը այսինքն սկսեն իրենց բողոքի ակցիաները և մենք ունենանք ի վերջո մի լուծում, որովհետև բոլորի նպատակը մեկն է, ստեղ խոսք չի գնում բացառապես իշխանապողության համար, այդ մասը ուզում եմ ֆիքսել, մենք չենք եկել ստեղ պահանջում բացառապես իշխանապողություն, մենք ասում ենք իշխանապողությունը պետք է իրականացվի, որ մենք հասնենք մեր գլխավոր նպատակին, մեր գլխավոր նպատակը մեր հայրենիքի անվտանգությունն է։ Իշխանապողությունը ուղղակի վերջնական պահանջը չէ, որտեվ տեսեք, եթե իշխանապողություն, ես չեմ ասում, սրանց քշենք, ես ստանձնեմ իշխանությունը, ես ասում եմ, մենք ունենք նպատակ, ունենանք անվտանգ երկիր, ունենանք Արցախի հետ կապված կարգավիճակ, չհանձնենք Արցախի մնացել հատվածը,
որևէ մեկը այս երկրում իրան թույլ չտա ասել, որ Արցախը հնարավոր է լինի Ադրբեջանի կազմում, այդ խնդիրները պետք է լուծվի, նպատակը հիմնական դա է, բայց մենք հասկանում ենք, որ այսօր այն մարդիկ, որոնք գտնվում են իշխանության մեջ, իրանք են բերել, հասցրել այս վիճակին, եւ իրանց գնալուց հետո է միայն հնարավոր այդ ամեն ինչը ուղղել եւ շտկել։ Այ առաջին նպատակը իշխանափոխություն, որպիսի հասնենք մեր վերջնական եւ հիմնական նպատակ։ Պարոն Պանեցյան, դա ենթադրում է, որ նաեւ դուք պահանջում եք օրինակ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում եմ արդեն երկար ժամանակ ու որևէ բան առաջկա օրերին երեք մամուլի ասելուսի ժամանակ ես ասել եմ, ես չեմ կարող բացահայտել մեր ամբողջ ծրագիրը, որովհետև դա ճիշտ չէ, բայց հավատացեք, լինելու է ցանցային պայքար եւ այդ պայքարին ներգրավելու է յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր հայ մարդ, որը ապրում է Հայաստանում եւ մտավոր է Հայաստանի եւ Արցախի ապագա։ Իսկ նախագահ Վահագն Խաչատրյանի հրաժարականը մտնում է այդ պահանջների մեջ։ Լուրջ եք այդ հարցը տալիս, ուսենք Վահագն Խաչատրյանը չի, Պողոս Պողոսյանն է, ու Նիկոլ Փաշինյանի նախորդ տարվա հրաժարականի փորձը ժողովուրդը նրան ընտրեց, համաձայն չեն, եղել են բազմաթիվ հաստեր, որ օգտագործվել է վարչական ռեսուրս, եւ դա դա կարեւոր չի, բայց ամենակարևորը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր նախընտրական ծրագրում որևէ խոսք չի ասել, որ Արցախը հնարավոր է լինի Ադրբեջանի կազմում, որևէ խոսք չի ասել Հայաստանի տարածքից այսպես կոչված իրանց իշխանությունների կողմից ձևակերպումն է տամ ադրբեջանական անկլավները Ադրբեջանի վերադարձելու մասին, նման խոսք իրանց ծրագրում չի եղել, նրանք ասել են մենք բերելու ենք խաղաղության դարաշրջան եւ ապրելու ենք անվտանգ, ապրելու ենք լավ, լինելու ենք ուժեղ, ունենալու ենք ուժեղ բանակ, բարեփոխված բանակ, բանակը երկու տարիա պատերազմը պրծել է, փոխվել է երեք պաշտպանության նախարար, երկու զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, մինչ օրս արդեն ամսից ավել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը գլխավոր շտաբի պետ չունեն, հասկանում եք։ Ու ինչ են ասում, ասում են մենք բանակ չունենք, որ պատերազմ եղավ չեն կարել դիմակային, բայց երկու տարի ինչ է կարել, ասել եք որ բանակ ենք հեսա վերափոխում, լուրջ ռեֆորմներ ալնում, մենակ հայտարարում են ռեֆորմներ ալինելու, բանակը փոխելու ենք, երկու տարի անցել է, ինչ է կարել,